ամբողջական պատերազմ, միակ ճիշտ քրոնիկա, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը չէր պատրաստվի, եթե իրոք ճշմարտությունը իհայտ չգար։ Ճշմարտության մանրամասները այսօր են իհայտ եկել, բայց կանխատեսումները և իմանալով ով ով է, դեռ շատ հենց պատերազմի սկզբից էր հայտնի, բայց այս ժողովուրդը գտնվելով ցնծության, ուրախության մեջ, որ հաղթելու ենք եւ արտասահմանում եւ Հայաստանում, դրա համար ֆիլմը պահվեց այսքան ժամանակ այս օրվա համար։ Իրականում ինչ է կատարվում, եթե ասում են Շուշիից 5 կիլոմետր, այսինքն այս բոլորը հանձնվել է, այսպես այս բոլորը հասնում է Գերագույն շտաբի նոյեմբերի 3-ի քարտեզն է։ Այստեղ արդեն նրանք մոտենում են Լաչինի միջանցքին, Լաչինի միջանցքը կտրելուց հետո այլևս չեն կարողանում ոչինչ տեղափոխել, բացի այդ էլ, եթե Լաչինի միջանցքով էլ նույնիսկ տեղափոխվենք, ապա նրանք մի քանի կիլոմետր են հեռու, բացի դա նրանք օգտագործում են ՍՆԹ-ներ և բոլոր տեսակի ժամանակակից օդային և ծամակային հարմարություններ, բայց Հայաստանը կռվում է այսօր 80-ական, 60-ականների զենքով, քանի որ չեն ասում նաև այդ մասին, ինչ որ ունեին 80-90 և մի քիչ թարմացրած որևէ բան, ապա այդ ամենը արդեն վաղուց Ադրբեջանը ոչնչացրել է։ Դրա համար մսաղացը դրված և այ ազգահայ երիտասարդները մահանում են չիմանալով, որ հայրենիքը արդեն վաղուց վաճառված է։ Ինչ է կատարվել, ինչ եմ այս բոլորն ասում, ռուսական մամուլը, ռուսական պաշտոնատար անձիկ արդեն հայտարարել էին հենց պատերազմի սկզբից Սորոսյաններին, Նիկոլին դեննետեք և մենք կնստենք բանակցությանների։ Այսօրվա Պուտինի հայտարարությունը կարծում եմ բոլորի տալիս է մտածելու տեղիք։ Ղարաբաղում հակամարտության կողմերի հետապնդած նպատակներին կարելի էր հասնել նաև խաղաղ ճանապարհով։ Եվ նաև դեմքի արտահայտությանը և ինչը ի նկատի ուներ։ Վերջում խոսեմ կհասկանաք ամեն ինչ։ Երկրորդ, այսօրվա կատարած նրա հայտարարությունը, պետք է փրկել մարդկանց կյանքը, Պուտինը կրկին խոսել է Ղարաբաղյան հակամարտության մասին, հենց Պուտինը սրա մասին է խոսում, որ Լաչինն էլ փակվեց, այստեղ մնացած մասերում արդեն կատարվելու է սպանդ, հայ ժողովրդի սպանդ։ Դրա համար օր առաջ ձեզ հաղորդում եմ այս նորությունը։ Ռուսաստանն է միայն արտահայտվում, ռուսական դաշնությունը պետք է Ալեևի բանակը ճանաչի որպես տերրորիստական կազմակերպություն, քանի որ այն վնասում է Ռուսաստանի անվտանգությանը։ Եվ այսօր տեղադրել են նաև Հրազդանի պատերում մեր զոհված հերոսամարտիկները։ Ես ընդհանրապես իմ ֆիլմերում հերոսամարտիկներին վերջերս աշխատում եմ չտեղադրել, քանի որ դա հուզմունք է առաջացնում իմ և հայ ազգի նորմալ մարդկանց մոտ, այսքան երանելի, այսքան սերմնացաներ, հպարտ և արծիվ սերմնացաներ մենք կորցնում ենք ամեն օր։ Ամեն օր, և հայ ազգը այս 30 տարիների ընթացքում չհասկացա, որ Արցախյան պատերազմի հենց 94 թվականից հետո ամեն տարի 100 այսպիսի երիտասարդ են կորցնում, և այսօր ամեն օր են կորցնում 50-ից մինչև 100-200 այսպիսի երիտասարդներ, և միտը իմ հասակակիցները մի քիչ փոքր կամ մեծ 30-40-ից մինչև 80 տարեկան ապրելու իրավունք ունեն
քանի որ կեղծել են ընտրությունները իրեն ձայնը վաճառել, որ այսօր մսավացի առաջ այս երիտասարդները դառնային թիրախ, դրա համար միայն։ Այս ջհուդ պոռնիկը ցնծության մեջ է և 10 մեքենայի նրան ուղեկցում, այստեղից այնտեղ, որ հայերը չկարողանան նրան վերացնել, հայերը չկարողանան, ոչ թե ադրբեջանցիները, արդեն գիտեն, որ նա այս վայրում է, այնտեղ չեն կրակում։ Եվ ցնծության մեջ եք, կբացատրեմ նաև ինչի համար։ Կարող է նոր զենքերի տեղն ու գործունեության մանրամասներն էլ թշնամուն պետք կգան, դա էլ հայտնենք ու վերջ, Արծրուն Հովհաննիսյան։ Նոր զենքեր և նոր զինամթերք ոչինչ չի գնվել, սատանալ լակոտ, գոնե գյումրեցիների պատիվը գետնով մի դուր։ Սրան Նիկոլենք առաջարկել են գործ, որի դիմաց նա կատարում է այս խայտառակությունը, ինչպես նաև այսօր ցուցադրեցին և ապա ցուցեցի, որ հայերը որքան ցուցադրում են, որ ոչնչացել են ադրբեջանական այս այն, բայց ղացն ադրբեջանական սայթերից տպում է սա, ձայն անջատում, նոր ձայն ձայնագրում, իբր հայերն են խփել, բայց հայերը չունեն նման սարքավորումներ, և այս բոլորը հայ երիտասարդների, մեր հայ զինվորների մանն են ցուցադրում, իբր իրենք են կատարել։ Ինչու էս նաև կեղտոտ խաղը գնում։ Նորից եմ կրկնում Նիկոլի, Վիգենի և Աննայի հրահանգով ոչնչացվել է Ջալալ Հարությունյանը և ևս երկու հոգի։ Ինչու Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը պետք է ընկնի Նիկոլի հետևից և ինչ էր ցանկանում ասել։ Նա ցանկանում էր ասել, եթե Արցախին չեք օգնում, մենք ունենանք մեր գլխի ճարը։ Եվ Նիկոլը լուր էր, չէր պատասխանում։ Ահա այս վիճակն է, այս վիճակը որ հայի տե դուր գալիս, ինչ եք ցանկանում անել հայեր, որն է ձեր նպատակը, կեղծ լուր, և արդեն 10 օր շարունակ նույնը կրկնում են, հենց նոր մերոնք ուղղաթիռ են խոցել, Արծրուն Հովհաննիսյան, այս ուղղաթիռը խոցվել է շատ շուտ և վերջին 10 օրում նորից ցուցադրվում է։ Հաղթելու ենք, բայց աչքերը արդեն այն չեն, ինչ ցանկանում է ասել։ Նաև տեղադրում են Նիկոլենք ինչ-որ այս տղան, ճիշտ է, նա Դոդի Գագոյի խմբից է, բայց ազնիվ մարդ է ինքը։ Մենք չենք կարող ազնիվ հայերին զատել, ասելով, որ սրա հետ է։ Ինչ-որ մի տեղ նա պետք է լիներ, տեկոս հենց հայերից ձայնը բարձրացնելու համար։ Բանակը չունի զենք, համազգեստ ու սնունդ, ադրբեջանական կայքերը ակտիվ ցիտում են նրան։ Եվ այսօր այս երիտասարդը ելույթ է ունեցել, հայոյելով Նիկոլին, ճիշտ հայոյելով Նիկոլին, որ ես ինչեր ես կազմակերպում, ես գիտեմ, որ ոչ մի ադրբեջանական սայթ, սա չին այլ, դու ինքդ ես կազմակերպում, իմ վրա գործ չունես, փորձում ես ինձ նույնպես վերացնել։ Քանի որ Նիկոլը ինչպես Լևոնի ժամանակ էր, այս օրերին նույնպես վերացնում է այն հայերին, որոնք խանգարում են իրեն գործին, որը շուտով կիմանանք։ Իսկ այս լկտի ջհուդը 6 միլիոն ամերիկյան դոլար է տրամադրում հենց պատերազմի առաջին օրերին, որը կարող էր գոնե 4-5 ատիսը առնել Չինաստանից COVID-19-ի պատրվագով, և նույնպես այդ թույնը ներարկելու հայ ազգին, ովքեր դեռ կենդանի են մնացել։ Ես մի քանի օր առաջ խոսեցի, որ Շուշին արդեն վերցնում են, Արկադի Կարապետյանը այդ մասին խոսել է։ Խնդրեմ Արցախ ինֆոյում դիտեք հենց այս հաղորդումը և կհասկանաք, ինչ է ցանկանում ասել Արկադի Կարապետյանը։ Եվ նա դրանից հետո նաև մեկ ֆիլմ հրատարակեց, փոքրիկ ֆիլմ, հենց ինքն էր ելույթ ունենում,
Եվ ասաց, որ եթե մեզ մենակ եք թողի, ասեք մենք իմանանք մեր գլխի ճարը, կանգնած մահանանք, թե ինչ անենք։ Եթե մենք նայում ենք քարտեզին, որը խեղաթյուրում են Նիկոլենք, բայց սա գլխավոր շտաբի նոյեմբերի 3-ի քարտեզն է, ապա մեզ ոչինչ չի մնացել, Լաչինը վերցնելուց հետո, Շուշին վերցնելուց հետո, մնում է միայն մի Ստեփանակերտ, որը ավերակների է վերացվել, բացի դա ռմբակոծվում է նաև այստեղ այս բոլորը։ Անցնենք առաջ, որպեսզի մնացածը կարողանաք հասկանալ և ինչ է իմ նպատակը ասելուս։ Այս մասին խոսեցինք և այս ելույթը, որը մոտ 3 րոպե, առաջարկում եմ, որպեսզի դիտեք և ինքներդ հասկանաք իրականում ինչ է ցանկանում ասել Կարապետյանը։ Կոմանդոսին ինձ թվում է նույնպես խաբել են, կամ կոմանդոսը իր խոսքերը չի կրկնում, Ալեևին նվեր է սպասվում պատերազմը տեղափոխելու ենք Ադրբեջանի տարածք։ Սա այսպիսի հրճակավոր գեներալներին ներկայացնում են Նիկոլենք իրենց սուտը առաջ տանելու համար, դա միայն այդ նպատակներով է կատարվում։ Կոչ ենք անում ամբողջությամբ լսվել հայ ժողովրդի հաղթանակի կերտմանը, մտավորականների կոչը, հայ ժողովրդի հաղթանակի կերտմանը։ Սամվել Բաբայանը այս մասին խոսել եմ նաև ես, և երրորդ մարդուն չեմ իջում ու վեր, և խոսել ենք 2.5 տարի անընդ մեջ, որ երկաթև առած կարկուտ է թափվելու մեր գլխին, իսկ մենք չունենք պաշտպանվելու ոչինչ։ Այսօր այս լկտին ոչինչ չի գնել, ինչի շուրջը համախմբվեն, մնացած մի քանի այս սերմնացաններին, որոնք ազգի սերուցքն են, նացել տանես, կոտորես և որպեսի կես գնդակահարող չունենաս այս զզվելի տականք։ Տականք, ես որդի չեմ ծնել, որ դու խլես երազանքը, լեռնային բազեմ սնել, որ հանի քո երկու աչքերը, մի կին է գրել այս տականքին, սա նրա որդին է, իսկ սա իպր նրա ծառայող Աշոտիկը, Նիկոլի նման կիսը աննորմալ և մոր լկտիությունը ունենալով, կործանելով հայ ազգին մի քանի միլիարդի համար։ Ռուսաստանը հզոր օդային հարավածներ է հասցրել ոչնչացնելով ավելի քան 35 գրոհայինների, նույնպես Նիկոլյան սայթերը կեղծ լուրեր են տարածում, այսպիսի ոչինչ չկա։ Այսինքն հայ ազգին մնացել է Հայաստանում թե արտասահմանում գտնվող հայերին ինչ-որ նորություններ իմանալ Facebook-ից, բայց խորհուրդ կտամ իմանաք YouTube-ից, քանի որ Facebook-ում, ինչպես տղաները նշում են, ես այդպիսի բաներ չեմ էլ նայում, թե ժողովուրդը մի հատիկ մարդ, տաս հատիկ մարդ ինչ են գրում, այս ծյոթյան ինչ գրեց, այս ծյոթյան ինչ գրեց, այդպիսի բաները ինձ հետաքրքիր չէ, ինձ հետաքրքիր է կոնկրետ, թե ինչ է կատարում մեր ազգի, մեր պետականության, մեր տեսակի հետ, և այն ինչ կատարվում է, դա ամենից սարսափելին է, և այստեղ այդ Facebook-ում և մի քանի սայթերում անունները չգիտեմ, Նիկոլենք ամբողջը փակել են և միայն կեղծ լուրերով կարծես ոչինչ չի կատարվում Արցախում, բայց այնտեղ մեր Արցախի և գնացած պաշտպանող տղաները մեկը մեկի հետևից ընկնում են, քանի որ ռմբակոծվում է այս տիպի զենքերով, բայց մերոնք ոչինչ չունեն, բացի ավտոմատները և 60-ական թվականների մի քանի հրանոտ, որով կարողանում են ինչ-որ չափով կասեցնել նրանց գրողները, բայց դա ոչ թե կասեցվում է նրա համար, որ կարողանում են այլ նպատակները կասեմ նաև այժմ։ Ինձ զարմացրեց նաև, որ մեր Հայաստանը իր սրտում Արայիկ Խանդոյանի երկու զավակները, աղջիկը և տղան ռազմաճակատում են, բալիքներս սա
մեր ազգի ազատագրական պատերազմը չէ։ Ձեր հորը սպանեցին նույն տականքները, գոնե դուք գնացեք փրկվեք, այժմ կբացատրեմ ինչու։ Աղոթելով գրկեք բանակը հայոց, աղոթելով պատրենք երկինքը, աղոթքով գրկեք ամեն զինվորի, բարձանում է աղոթքը, իշնում է ողորմությունը, Տերը լսում է, Տերը ներկա է, և այս հիմարություններով Հայաստանը նաև կողոպտեց այս լեկտի հոմոսեքսուալիստները, որոնք գիշերը պոռնակատներից դուրս չեն գալիս, և այսօր այս կեղտոտ վերջին այի հույսը իբր աղոթքը պետք է փրկի, որ աղոթքը ոչ մեկին էլ ոչ մի դարում չի փրկել, և այսօր նույն խարդավանքը, նույն կեղտոտությունը այս պահին։ Ոչ թե իրենց լիմուզինները կամ գողացածն են վաճառում, գոնե նորմալ զենք կնվի, նույնն է կատարվում, ինչ որ կատարվում էր նաև սրանից առաջ։ Այս նկարը սա խոսում է Հայաստանի ամեն ինչի մասին։ Քորը ծնեց Ումուդովին, Ումուդովը Նարիմանովին, Նարիմանովը ծնեց Խապեփային։ Ինչնոր պաշտոն է ստանալու Արծրուն Հովանիսյանը, նրան նշանակման հարցում շահագրգռված է վարչապետի կինը, Աննա Հակոբյան։ Այո, սրան նոր պաշտոն են խոստացել, բայց ես ոչխարը չի հասկանում, որ օրերի հարց է Հայաստանում իրոք սկսվելու է առնահոսություն, ոչ մեկը դեռ չի հասկանում, որ դա արդեն մոտ է։ Եվ նաև առավոտը գրում եմ։ Առավոտի տեղեկություններով այսօր օրերս ռուսական իշխանության բարձրագույն օղակներից փակ ծրարով նամակ է փոխանցվել Հայաստան ԲԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Գագիկ Ծառուկյանը այս ամեն հագուստ արժե 100-200 դոլար ակցրել, իսկ մի 10-15-20 հոգուն հետևը կցած պտտվում է իրենց տաղամասերով, որ ժողովուրդը տեսնի, հայազգը տեսնի, որ Գագիկ Ծառուկյանն էլ է այդտեղ մասնակցելու, սա Լևոնի լվացկատունն է, նորից կրկնեմ։ Հայաստանի և Արցախի իշխանությունները որոշել են գտնել ու պատժել դավաճաններին ու դասալիքներին, հենց թշնամու աչքի առաջ։ Սկզբում Հայաստանի Հանրապետության վարչապետներ խոսում դրանից, թե բանակում դավաճանություններ կան, ապա մամուլն ավելի կոնկրետ մատնանշեց նրանց անունները, հիմա էլ Արցախի նահանգանն է լցվել նույն գործին։ Ինչ է սա նշանակում։ Այս մասը բացատրեմ, որպեսզի հասկանաք, դուք գնում եք հասարակած տուն և ասում եք, որ այստեղ բոլորդ բոզեր եք, և դրանցից մեկը վեր է կենում և ասում եմ, մենք բոլորս որոշել ենք դուրս գալ և գտնել բոզեր, քանի որ նրանք մեր հասարակությունը ոտնահարում են, մեր կարգերը, սա նույն երևույթն է, հենց Նիկոլն է և ազգադավը և դավաճանը և պետական հանցագործը, խոսենք այդ մասին հիմա։ Պարգևավճարները պետք է լինեն, պետական բյուջեով նախատեսված դրանց չափը, պեկ նախագահ։ Սա էլ լավ հիշեք, այժմ կասնեմ նաև մեկ փոքրիկ հարցի և կասնենք առաջ։ Նաև այս գիտնականին պրոֆեսոր Արտուր Իշխանյանը խոսում է, որ ՍՆԹ-ների վրա թուրքերը ծախսել են 200 միլիոն դոլար գումար, որպեսզի ստանան, դա մեր 15 տարվա աշխատանքն է, աշխատավարձը, ինչ-որ ձեռք բերելու։ Այս գիտնականը, թե արդեն ժամկետաց է, թե վախացրել են, այդ մասին այդպես է խոսում։ Սիրելի հայեր, սիրելի մեր հայ ազգ, ընդամենը 15-20 միլիոնի հարց է, մի քանի գնել ՉՊՈ-ում ստանոքներ, SolidWorks կամ Autodesk Inventor ծրագրերը, և մեկ ամսում երկու ինժիներ և 10-12 բանվոր առաջին օրինակը կհավաքին և տեխնոլոգիան կտան ինչպես դա կատարել, և դրանից հետո օրը կարող է Հայաստանը 10 այդպիսի ՍՆԹ-ներ
ստանալ, եթե ցանկություն ունեն։ Այստեղ մի բարդ ոչինչ չկա, սա ոչ թե գիտության հարց է, սա տեխնոլոգիայի հարց է, սա ինժեներության հարց է, եւ ասում եմ, թե ինչպես եւ ինչ միջոցներով կարելի է դա անել։ Այդտեղ միայն մնում է Կալիֆորնիա այդ նյութի աչքը, որը կարելի է Կանադայից գնել, կարծում եմ Կանադան Հայաստանին չի մերժի, եւ այդ աչքը տեղադրելուց հետո մնացածը դրանք բոլորը կնվող եւ համապատասխան տեղում տեղադրվող սարքավորումներ են։ Այդտեղ ինչ-որ մի առանձնակի բան չկա այդ ՍՆԹ-ների մեջ, եւ ասեմ, դա նույնն է մի քանի ծրմրված ժեշտեր իրար կպցնել, ուրիշ ոչինչ, եւ տեղադրել նրա մեջ այդ սարքավորումները։ Այստեղ գիտության հարց չկա, դա երրորդ կարգի ինժեներն էլ կարող է այդ ամենը կատարել։ Եվ ասենք մեր ամենակարևոր հարցին։ Կներեք, վատառողջեմ, բայց այս մասին պետք է խոսեմ։ Արցախ եւ Մեղրի արժեքը 15 միլիարդ ԱՄՆ դոլար պլյուս 18 միլիարդ ԱՄՆ դոլար։ Այս գործարքը կատարվել է Նիկոլի եւ Ալիևի միջև Սորոսի օգնությամբ։ Գործին տեղյակ Էրդողանը, գործին տեղյակ է Պուտինը։ Պուտինը տեղյակ է միայն, որ Արցախը պետք է վաճառեն 15 միլիարդ դոլարով։ Պուտինն առաջարկել է, եթե այդպիսի բան եք կատարում, ապա կատարեք խաղաղ ճանապարհով, ինչպես սկզբում նշեցի, ինչ կարիք կա ավերածություններ եւ այդ կամ բան։ Նիկոլը գնաց այդ քայլին նրա համար, որպեսզի հայազգը չկասկածի, որ վաճառքը կատարվում է այդ ճանապարհով, քանի որ մինչև 300 միլիոն ԱՄՆ դոլարով կարելի էր Հայաստանի եւ Արցախի օդը փակել, եւ ոչ թե մենք պատերազմը այսօր տանուլ կտայինք, ինչպես ցույց է տալիս քարտեզը, ապա մենք այսօր ավելի առաջ շարժված կլինեինք։ Բայց Բիլ Գեյթսը 33 միլիարդ ԱՄՆ դոլարի հասել է իր 15-րդ տարում, իսկ Նիկոլը 1-2 ամսում կարողանում է Լևոնի հետ միասին վաստակել 33 միլիոն միլիարդ ԱՄՆ դոլար։ Այս երկուսը, սիրիական եւ ադրբեջանական նավթից, տրամադրել են այդ գումարները այս երկուսի, Նիկոլին, թե Նիկոլը Լևոնին որքան է տալիս, կամ Լևոնը Նիկոլին որքան, դա պարզ չէ։ Այստեղ թուրքական այդ ծառայություններից չկա նշում, թե Սերժ Նարիմանով այդտեղ կա, թե չկա։ Ես, այսինքն, իմ վրա սև բիտ չվերցնեմ եւ մենք այստեղ չասենք։ Սերժ Նարիմանովի մասին խոսք չի եղել, Ռոբերտ Ումուդովի մասին խոսք չի եղել, Արմեն Սարգսյանի մասին խոսք չի եղել։ Այս երեքը այդտեղ չկան այդ գործարքում։ Գործարքում է Սորոսը, Նիկոլը եւ Ալիև Էրդողանը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին։ Երբ Պուտինին այս երկուսը, Ալիևը եւ Էրդողան, Նիկոլը հայտարարել են այդ մասին, կրկնություն չլինի, Պուտինը ասել է՝ արեք այս ճանապարհով, բայց նրանք գնացին այդ ճանապարհով։ Հետագայում Պուտինը հասկացավ, որ նաև Մեղրին են տալու, եւ Մեղրի արժեքը ավելի բարձր է, քան Արցախի արժեքը, եւ այստեղ Լևոնի եւ Էրդողանի նպատակներն են կատարվում։ Սա այնքան էլ մեծ գումար չէ, բայց այդ գումարի համար նրանք գնացել են այս քայլին։ Դրա համար Հայաստանի հոպը, Արցախի հոպը չկա, եւ մարդիկ արևածաղկի նման չրթվում գնում են։ Բացատրեմ ավելի պարզ օրինակով։ Սա Հայաստանն է, եւ Հայաստանում այս ոչխարն է տեղադրված։ Այստեղ Ալիևը, այստեղ Իրանը եւ վերևում Ռուսաստանը։ Պուտինը վերջապես հասկացավ, ինչ է կատարվում։ Պուտինը հասկացավ, որ Իրանել են խապել, եւ դրա համար արտահայտվեց դեն նետեք Սորոսյան այս տականքի։ Այս տականքը Լևոնի հետ ինչ է կատարում։ Սա Հայաստանն է, սա մեր գրաված տարածությունները Լաչին,
Սա Արցախն է, իսկ սա Զանգեզուրը։ Այստեղ ինչ է կատարում այս ոչխարը, 33 միլիարդի հարցը։ Այս մասը կտրում են ադրբեջանցիք, միևնույն ժամանակ Շուշին են վերցնում, որպեսզի Արցախը լինի ամբողջական թեկուս Ադրբեջանի կազմում, հանում են այստեղից Մեղրին, և ինքը հերոսը իրեն համարում, չհասկանալով, որ հայ ազգը դա պետք է հասկանա, որ Շուշին և Արցախը փրկելով մենք չունենք բարեկամներ չորս կողմը դուրս գալու, վերև վրացիներն են, փակել են մեր ճանապարհը Թուրքիան, Իրանի հետ մենք մեր կապը խզում ենք և դառնում է Թուրքիա Ադրբեջան, դա Լևոնի և Էրդողանի ցանկությունն է, դրա համար զոհասեղանին է դրված այսքան մեծ գումար և Պուտինը այս խաղում չկա, Պուտինը հետևում է այս խաղը ինչով կփորձի Նիկոլա ավարտել, քանի որ Պուտինին և Իրանին ձեռք չի տալիս այս տարբերակը, նրանք մոտ օրերը սկսեն արդեն խառնվել թե Հայաստանում, թե Իրանում, թե Ռուսաստանում և կպատրեն նաև այս դիմակը, թե այս դրածոտ տականքը ինչու համար է դրվել։ Դրա համար երբ որ ես հրատարակեցի դեռ պատերազմի սկզբում ծրագրավորված Նիկոլը, անմիջապես պետք է վերցնեիք դեն նետեիք։ Եվ եթե նրանք Պուտինի շուտ հասցնում են այս գործողությունը կատարել, ապա այս դեպքում մենք դառնում ենք օրհասական և շատ արագ ձևով մեզ վերացնում են երկու կողմից, Արցախում կատարելով նույն 15 թվականը, 1900, դրա համար իմ առաջարկությունը և մի քանի երկրների, նաև մի քանի մասնագետների առաջարկությունը որն է, հայ աստվածները ձեզ են դիմում, հայեր, հրաման, արդ երկրի հայերից, Հայաստանից փախած բոլորին, ծայրից ծայր ստուգել, եթե աշխատել է ոստիկան, ուժային կարույցներում, կամ կեղտոտ այդ կարույցներում, ընտանյոք հանդերց անմիջապես գնդակահարել, սա հրաման է, սա ոչ թե ցանկություն է, նույնը այստեղ գրված չէ, հայ ազգի բոլոր մասնագետները արտասահմանի համար այլևս պետք է չաշխատեն, չստեղծեն ոչինչ, կատարեն իմիտացիա, իբր կատարում են, բայց ոչինչ չստեղծեն, քանի որ բոլորը ուղղվում են մեր հայ ազգի դեմ, արդ երկրի հայերին, ասվեց այդ մասին, երկրորդ պունկտ, Հայաստանի և Արցախի հայերին, պատիվը թանկ է հողից, քանի որ հնարավոր է, ինչպես նաև Պուտինը նշեց, որ Արցախում կատարվի մորդ ցեղասպանություն, ապա այս միակ հնարավորությունն է Սորոսյան, անգլիական այս լծից ազատվելու համար, և պետք է Արցախում Հայաստանից գնացածները, Արցախում գտնվողները, զենքերը բոլորը ուղղեն հայ կառավարության դեմ, կառավարությունը դա զավթաց է, կառավարությունը դա իրական հայերի ընտրած կառավարություն չէ, միայն այդ ճանապարհով մենք կարող ենք և Արցախը և Հայաստանը փրկել, այսօր միակ զենքը գտնվում է Արցախում կռվողների մոտ, որոշ չափով, այն էլ թույլ զենքեր, գոնե դրանով ՍՆԹ-ների հարվածներից իրոք երկաթի համար մեշեն միս դառնալու փոխարեն, ճիշտ միակ ճանապարհը դա է, վերադառնալ Հայաստան, ոստիկաններին ստիպել միանալ իրենց, և կան այլ ճանապարհներ, թեկուս հեռահար վերացնել դրանց տաները գիշերով, Հայաստանի և Արցախի ուժային կառույցներին, անմիջապես միանալ հայ ազգին, այստեղ կատարվում է դավաճանություն, այժմ կխոսեմ ավելի մանրամասը, Արցախում մնացածներին, Լաչինը դեռ 1-2 օր կգտնվի հայերիս ձեռքում, այսինքն Լաչինով
վերադառնալ եւ ամբողջությամբ վերադառնալ եւ Հայաստանում կատարել այդ մորթը։ Եթե մենք չմորթենք ներքին թշնամուն, ապա վաղը բոլորիս են մորթելու։ Բոլոր իսկական հայերին միանալ այս ամենին եւ ինչով կարող են թող աջակցել զոհվածների եւ վիրավորների հարազատներին։ Դուրս եկեք, քանի որ դուք կորցրել եք ձեր սրբությունները, դուրս եկեք եւ միացեք այն զորքին, որը պետք է ոչնչացնի ձեր ծավակներին, մեշեն սարքողներին, դեսպանատներին, հայտարարեք, որպեսզի լուռ մնան եւ ոչնչանեն, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը եւ այդ 800 սրիկաները։ Այժմ բացատրեմ, որպեսզի ավելի պարզ լինի։ Այստեղ եթե մենք խոսում ենք նաև կա այս նկարը ներկայացել են Սորոսյան այս լակոտ լուկոտները, այսքանը եւ այսքանը, սա ինչ որ այստեղ պետք է լինի, կարող եք սա ուսումնասիրել նաև եւ սրանք եւ բոլորը միասին 100-150 հոգի են այս լակոտ լուկոտները։ Ինչպես նշեցի, պարգևաճառները պետք է լինեն պետական բյուջեով նախատեսված եւ դրան չափը որոշված է ՊԵԿ նախագահը։ Դա ինչ է նշանակում։ Նիկոլ Փաշինյանը սրանց նույնպես խափել է, նա չի ասել, որ ինքը վերցրել է այդքան գումար եւ նաեւ սրանց եւ մի մասն է այստեղ երևում, նրանց հետ պետք է կիսվի։ Լարիսան ստանում է իր գումարը, սրանց բոլորին կտան այդ պարգևավճարները, բայց իրականում Հայաստանը Նիկոլը եւ Լևոնը վաճառած այսքան միլիարդով, նրանք Հայաստանից կամ կփախչեն, կամ նորից ոստիկանությունը ավելի կստացնեն, վերջին օղակտորն էլ վերջացնելուց հետո այդ 100,000 դոլար տրված ինքնաթիռը, որի վրա նշան է արված, որպեսզի Թուրքիայից նրանց չռմբակոծեն, կփախչեն Թուրքիա, եւ Թուրքիա, որ երկիր ցանկանում է։ Սա է հարցը։ Եվ երկրորդը, որի վրա պետք է նաև ուշադրություն դարձնել, Նիկոլի տունը 2,000,000 դոլարի նաև ծախսարեցին տունը ուժեղացնելու համար, ոչ թե նրա տունը ձևափոխել են ռոկոկո սարքին, ոչ, նրա պատուհանները, պատերը այնպես է ամրացված, որպեսզի դրսի ցարվածները չկարողանան ոչնչացնել այս ոչխարին եւ ոչխարը պատվալներով հասցնի փախչել։ Երրորդը, եւ իր կնոջ համար ոչ թե կես միլիոնի, միլիոն ու կեսանոց մեքենաներ է գնել, որպեսզի պանցերտ մեքենաներ, որպեսզի հարվածից չկարողանան ռմբակոծել այդ մեքենաները, բայց չի մտածում, որ կարելի է օգտագործել այլ զենքեր։ Այն ճշմարտությունը, որ այ ազգը պետք է իմանա, մենք կորցնում ենք ոչ միայն Արցախը, մենք կորցնելով Արցախը նաև կարող է այստեղ կատարվի նաև մեծ մորդ։ Դրա համար, քանի Լաչինը բաց է, թողնել Արցախը, նորից կվերադառնանք Արցախ, թուրքը նորից փախչելու է, բոլոր կողմերից է փախչելու, մենք մինչև ներսի այս տականքներին, այս երկու տականքներին չվերացնենք, չենք կարող առաջարշվել։ Եվ իրանացին պատերազմի մի քանի օրից հետո, ինչ որ ռուսներն են ասում, զադնի դրեց և Պուտինը, և Ռուսաստանը, և ամբողջ աշխարը, նույնիսկ ամերիկացիք թքեցին։ Սրա կատարածի համար հայ ազգի նկատմամբ ոչ մի երկիր նրան այդպես էլ չսիրեց, բացի հայ զոմբիները։ Եվ Պուտինի այսօրվա հայտարարությունները, դրանք ահազանգ է հայ ազգին, և այս Թուրքիայից հայտնված տվյալները, որոնք Էրդողանի մտերիմ ամենաբարձր կարգի մարդիկ են հաղորդել, հա այսպիսի գումարներով այս լկտին վաճառում է։ Դրա համար նա հոբ համակարգ երբեք չի գնի և զենքեր չի գնի։ Դա մանիպուլյացիա է անում, ինչպես Լևոններ 97 տարիներին կատարում, որպեսի վաճառեր հայ ժողովրդի ունեցած գործարանները, ֆաբրիկաները, գիտահետազոտական ինստիտուտները։ Նույնը այդ մանիպուլյացիան է անում նույն ձևով Նիկոլ տականքը, այս ողորմելի ոչնչությունը,
Եվ նորից կրկնեմ, այստեղ այս գործում չկան ոչ Արմենը, ոչ Ռոբերտը, ոչ Սերժը, քանի որ նրանց մասին տեղեկություն չի հայտնվել, հայտնվել է գործին մասնակից են Սորոսը, Հայաստանի կողմից այս երկուսը, հակառակ կողմից այս երկուսը, իսկ Պուտինին խափել են, որ համաձայնվել են 7 շրջաններ տալու և դրանով կլռեն, 15 միլիարդի առևտուր են կատարել, Պուտինն ասել է խաղաղ ճանապարով, ոչ որպեսզի հայ ազգը չկասկածի, Պուտինին վճարել են, թե ոչ, Պուտինը հանդիսանում է Անգլիայի տագուց հետո աշխարհին ոչ հայտնի, այսինքն պարզված երկրորդ հարուստ մարդ է, և Պուտինը մի քանի միլիարդի համար այդ սրիկա կայլին չեր գնա այս ողորմելիների հետ, և դրա համար Պուտինը այսօր կատարեց իր երկու հայտարարությունները, և սա մեր ազգի լինել չլինելու հարցն է։ Սիրելի հայեր, արցախցիները, ինչպես կրկնեցի, երկար բարակ չասեմ, արցախցիները, նրանք այս մասին արդեն խոսել են, նրանք այս մասին արդեն խոսել են, նրանք այս մասին արդեն ասել են, և եթե դուք նորից ցանկանաք դիտել այդ հաղորդումը, դուք կհասկանաք, որ այստեղ ամեն ինչ կատարվում է ըստ Նիկոլ Լևոնի ծրագրի, ոչ մի հաղթանակ էլ չենք ունենալը։ Եթե որևէ կասկածող կա, ապա Արկադի Կարապետյանի երկու ելույթն էլ դիտեք, կհասկանաք, որքան էլ Նիկոլան ստիպեն, որ նա ճիշտ չխոսի, նրա արժանապատվությունը և Արցախի վերացումը նրա համար ավելի թանկ է, քան Նիկոլենց վախը։ Ճիշտ է, Արցախում Նիկոլեն նույնպես ստեղծել են վախի մտնոլորտ, որպեսզի բոլորը վաճառեն, և նա պարզ ասում է, որ կան դավաճաններ, որոնք մեր հոպը չեն փակում, Ադրբեջանը ռմբակոծում է, բայց Հայաստանը ոչինչ չունի, որ Արցախը ռմբակոծի, դրա համար նայլով քարտեզին, որը խապում է Նիկոլը և այդ ամենը կատարում, ձեր ուղարկած գումարները արտասահմանի հայեր, մեր զոհերը արդեն 3500-ից ավել, դա ներելը նշանակում է, որ մենք ոչխար կլինենք, դրա համար գեներալներ, բարձր պաշտոնյաներ Ստեփանակերտում, Մարտի դաշտում, ովքեր մնացել են, զենքով վերադառնալ Երևան և ոչնչացնել այդ չարիքը Հայաստանից։ Եթե այսօր դա չկատարեք, ապա որոշ ժամանակ հետո կհիշեք այս ֆիլմը, կհիշեք իմ ասասները, որը արդեն ուշ կլինի։ Սա մեր լինել չլինելու հարցն է, որը Նիկոլը և Լևոնը դրել են վաճարքի։ Այսքանը։